Բարևներ բոլորին, սիրելի ընկերներ, բաժանորդներ, սիրելի հայրենակիցներ և առհասարակ սիրելի աշխարհասփյուռ հայեր, խնդրում ենք և պահանջում, որպեսզի Ղդիկ շոուի վիդեոները չքաշեք ու չքցեք ուրիշ YouTube-յան, Facebook-յան, Instagram-յան և այլ լիեսիմինչյան ալիքներ. Մենք բազմիցս զգուշացրել ենք նման գործունեությամբ զբաղվող մարդկանց ու խնդրել ենք, որպեսզի չանեն նման բաներ, բայց սա կրում է շարունակական բնույթ։ Մենք չենք ուզում բողոք ուղարկել ալիքների վրա կամ փակել վիդեոները, բայց մի ստիպեք մեզ գնալ ծայրահեղ քայլերի։ Բացի այդ, օգտատերերից ցանկացածը կարա նույնը ասել մեզ, թե խենք իրենց մտքերը վերցնում կամ իրենց ասած գողանում ու դրա հիման վրա ստեղծում հաղորդում։ Պարզաբանեմ, թե ինչու, քանի որ ի սկզբանե մեր հաղորդումը ստեղծված է ժողովրդի մեջ շրջանառվող, օդի մեջ տարածվող անեկդոտները համախմբելու, տեսակավորելու ու հանրության դատին հանձնելու համար։ Ու հիմա էլ շարունակում ենք բոլոր անեկդոտները գտնել, տեսակավորել ու մատուցել հանրությանը, եթե կգտնվեն մարդիկ, ում դուր չի գա, որ իր իսկ հնարած անեկդոտը կամ հումորային ստատուսը կպատմվի մեր եթերում, խնդրում ենք Facebook-ով մեզ տեղեկացրեք դրա մասին, և մենք կաշխատենք հնարավորինս շտկել այդ խնդիրը։ Մեզ տարբեր մարդիկ ուղարկում են տարբեր նկարներ կամ անեկդոտներ, որտեղ հեղինակին դժվար թե հնարավոր լինի գտնել։ Ամեն դեպքում, այդ ամեն ինչը շրջանառվում է ժողովրդի մեջ։ Եթե մեկը կարդում է մի հատ անեկդոտ, պատմում է մեկը մյուսով, այդ անեկդոտը վերջում հասնում է մեզ, կամ մենք ենք մի տեղից կարդում, ու այդ անեկդոտը դառնում է մեր եթերի, ասենք, պատմվող անեկդոտներից մեկը։ Բայց ամեն դեպքում, եթե կգտնվի մեկը, ով կասի ու կապացուցի, որ դա հենց իր միտքն է, ու չի ուզում, որ այդ միտքը հնչի մեր եթերում, մենք հաղորդակցվելուց հետո անմիջապես լուծում կտանք ստեղծված խնդրին։ Եկեք լինենք հարգալից միմյանց նկատմամբ, չխախտելով մեկս մյուսի իրավունքները։ Ցավալին է նա, որ մեր ալիքում մի երկու ժամ գցած վիդեոն, ասենք, հավաքում է 1000 դիտում, ու մեկ էլ տենում ենք, ես իմ ինչ-որ մի հատ ուրիշ ալիքում նույն վիդեոն հասել է աստղաբախշական թվերի։ Խիեք խլում մեր դիտորդներին մեզանից, խիեք փորձում մեր ալիքի հաշվին հզորացնել ձեր ալիքը, մի արեք տենց բաներ, ասում եմ, շատ վրդովված ու նեղացած, հուսով եմ կհասկանաք։ Հակառակ դեպքում փորձեք կապ պաշտպանել մեզ հետ Facebook-ով, որի հասցեն նշված է ներքևում։ Կներեք, որ այսօր անեկդոտներ չենք մատուցում, ուղղակի խնդրանքը, որ այս վիդեոն առավել շատ տարածեք, որպեսզի հասանելի լինի մեր հանրությանը բոլորին։ Մի խոսքով, շնորհակալություն շատ բոլորիցդ։